Pastabani întunări se lete vorbner, valete se zgalikov se pianem. Zruit pastabani het, nahagit se șaurna cum ai rintasca. Rusastani daș nu sunt, e cu suches milion. Miațial nahande, me cu ches milion. Francia, veți alul hazar. Uais pe șaurna, aia asta nu aș fi rus, hrvat, mod pas milion haier. Pastaban Tigran Sarkisyanet, aisor zrutsel ենք haikakan ashkhari miavorman yev karavarman iravakan mekhanizmneri masin, vorons masin Tigrana parberabar barsadzaynum e. Ողջույն, Tigran. Բարև. Ինչ է իրենից ներկայացնում haikakan ashkhari miavorman yev karavarman iravakan mekhanizmները? Մենք ունենք haikakan ashkhar, vori sahmanneri hamanknum en ashkhari sahmanneri het. Yes espes em asum, vorovhetev ashkharum chka mi vayr, vortegh chlini haikakan miavor, klinen drank yekeghetsineri zevov, klinen haikakan hamaynkneri zevov, aisinkan ashkhari bolor yerkanerum kan haikakan kentronner. Yev et kentronnere petke mek miasnakan Kentronit, ghekavarven, hamakarkven, նման պայմաններում մենք ունենանք մեծ ուժ, մեծ ազդեցություն ամբողջ աշխարհում, որը կնպաստի մեր ազգային շահերին. Մենք կունենանք մեկ միասնական նպատակ և ամբողջ մեր գործողությունները, ջանքերը կմիտվեն հենց այդ միասնական նպատակի իրագործմանը. Գերտերությունները ձգտում են իրենց ներկայացուցչությունների միջոցով դեսպանատներ են կառուցում, ռազմական ներկայություն են փորձում տարբեր տեղեր ապահովել իրենց իշխանություն, իրենց ազդեցությունը տարածելու համար։ Ճակատագիրը, հայ ժողովրդի ճակատագիրը դժվար է եղել, դաժան է եղել եւ մենք տարածվել ենք ամբողջ աշխարհով։ Այսինքն այդ ռեսուրսը մեր դժվարություններից, մեր ցավերից ամեն դեպքում առաջացել է եւ եթե մենք դա խելացի ողջամիտ օգտագործենք, մեծ հնարավորություններ կբացվի հայ ժողովրդի համար։ Իսկ ինչպես եք պատկերացնում հայկական աշխարհի դերը ընդհանրապես համաշխարհային գունաբնակում։ Հայկական աշխարհի ներուժը շատ մեծ է։ Մենք ազդեցիկ հայեր ունենք աշխարհի ամենաազդեցիկ պետություններում, ունենք ազդեցիկ համայնքներ, ամենտեղ հայը գնահատված է եւ կատարում է կարևոր նշանակություն ունեցող գործառույթ տարբեր պետություններում։ Մենք իհարկե մեր հայկական պետությունը համագործակցում է Սփյուռքի հետ, ունենք մենք հայկական համայնքներ, որոնք ակտիվ են, կան նաև ոչ այնքան ակտիվ։ Ես չէի ուզենա, որ մենք սահմանափակվեինք նրանով, ինչ արվում է, եւ միշտ հրապարակային խոսել եմ հայկական աշխարհը մեկ միասնական կենտրոնից կառավարելու հնարավորությունների մասին եւ կարծում եմ այդ մեկ միասնական կենտրոնը պետք է ձևավորել, որի մեջ պետք է ներառված լինեն աշխարհի հայկական համայնքներից ներկայացուցիչներ, նաև եկեղեցիներից, աշխարհում գործող հայկական եկեղեցիներից ներկայացուցիչներ պետք է լինեն։ Որպես ընդհանուր կոլեգիալ մարմին ես առաջարկել եմ համհայկական ժողովի հիմնադրում։ Համհայկական ժողովը պետք է կազմավորված լինի աշխարհում գործող հայկական համայնքներից ընտրված ներկայացուցիչներից, նաև եկեղեցիներից ներկայացուցիչներ կլինեն եւ այդ համահայկական ժողովը պետք է քննարկի, մշակի համազգային ծրագրեր եւ դրանք կյանքի կոչի։ Իհարկե համահայկական ժողովը պետք է ունենա նաեւ գործադիր մարմին եւ հենց այդ գործադիր մարմնի միջոցով այդ ծրագրերը պետք է ամենօրյա ռեժիմով իրագործվեն։ Հուսով եմ ամեն դեպքում, որ ամենամեծ համայնքը դեռևս ապրում է Հայաստանում։ Ինչպիսի իրավիճակ է այստեղ, միգուցե պետք է սկսել հենց Հայաստանից, այսինքն Հայաստանը միավորել ինչ-որ մի գաղափարի շուրջ ընդհանուր, որպեսզի մոբիլիզացիա տեղի ունենա, նոր երևի թե անցնել։ Ճիշտ է, այո։ Միշտ էլ մենք քննարկում ենք, որ մեզ պետք է նոր գաղափարախոսություն, ավելի ուժեղ, ավելի դիմացկուն, ավելի կենսունակ, որպեսզի մենք կարողանանք աշխարհում տեղ ունեցող այս փոփոխությունների մեջ պահպանել մեր ազգայինը, լինենք մրցունակ եւ կարողանանք աշխարհին տալ բարիք եւ նաեւ գնահատվել, հարգվել աշխարհի կողմից, սիրվել աշխարհի կողմից։ Մեր պետության մեջ մենք ունենք բազմաթիվ բնականաբար խնդիրներ, ինչպես ցանկացած պետությունում կա, եւ այդ խնդիրները մենք կարող ենք լուծել ամբողջ աշխարհի հայերի ջանքերը մեկտեղելով։
Մենք պատկերացնում ենք, եթե կարողանանք իրական գործուն մեխանիզմներ հիմնադրել, ուղղակի մեր ազդեցությունը աշխարհում էապես կփոխվի. Ինչպիսին է լինելու առաջին քայլերը ձեր պատկերացմամբ? Ինչ առաջին քայլը? Առաջին քայլը պետք է նախաձեռնի մեր Հայաստանի Հանրապետությունը, որովհետև բոլոր հայկական համայնքները ընդունում են, ճանաչում են մեր հայկական պետությունը, և առաջին քայլը, առաջին նախաձեռնությունը պետք է անի Հայաստանի Հանրապետությունը. Սակայն ստեղծվող կառույցները պետք է իրենք նաև Հայաստանի Հանրապետությունից անկախ լինեն, չլինեն մեր պետության ազդեցության տակ. Դրանք պետք է լինեն ինքնուրույն ինքնակառավարվող, համահայկական ժողովում պետք է լինեն ներկայացուցիչներ Հայաստանի Հանրապետության մարզերից, քաղաքներից խոշոր, բնականաբար եկեղեցիներից, իրենք պետք է լինեն հավասար աշխարհում գործող մյուս հայկական համայնքների հետ, ըստ իրենց կառուցվածքի, ըստ իրենց կազմում ներառված հայերի, բնականաբար իրենք կարող են ունենալ 2, 3 կամ 4 ներկայացուցիչներ համայնքական ժողովում. Եթե մենք Ռուսաստանում ունենք ավելի մեծ համայնք, բնականաբար այնտեղից համայնքական ժողովում կարող է լինել 4 ներկայացուցիչ, Ամերիկայի Միացյալ Նահանգներից 4, ավելի փոքր համայնքներից կարող է լինել 2 ներկայացուցիչ, և այսպես ընդհանուր կոլեգիալ մարմին պետք է լինի, որը պետք է տարին մի քանի անգամ հավաքվի, հաստատի համազգային ծրագրերը, դրանց կատարման փուլերը, և նաև հանձնարարություններ տա գործադիր մարմնին, որը կլինի համահայկական կառավարությունը, որը չի ղեկավարվի Հայաստանի Հանրապետության կողմից, չի վերահսկվի Հայաստանի Հանրապետության կողմից, ինքնակառավարվող, ինքնակազմակերպվող ինստիտուտ կլինի. Բայց մի տեսակ ին պատկերացում դա կլինի պետություն պետության մեջ. Ես կասեմ ոչ թե պետություն պետության մեջ, այլ պետություն, որի սահմանները կհամընկնի ամբողջ աշխարհի սահմանների հետ. Այսինքն սա կլինի վերպետական կառույց, ոչ վերազգային, որովհետև ազգը նույնն է, վերպետական. Մենք ստեղծենք, կարելի ասել, աշխարհում աննախադեպ մի միասնություն, և այդ միասնության սահմանները դուրս կգան պետության սահմաններից, կհամընկնեն աշխարհի սահմանների հետ. Իսկ այլ ազգերի մոտ կան նման հավատացումներ կամ նախադեպեր? Քանի որ մեր հայ ժողովրդի ճակատագիրը տարբերվում է, այսինքն սա բացառիկ է, և մենք չպետք է նայենք տեսնենք աշխարհում գոյություն ունեցող նման օրինակները, փորձենք տեսնել նախադեպեր. Սա բացառիկ է, մեր ժողովրդի պատմությունը, մեր ժողովրդի ճակատագիրը բացառիկ է, և սրանով մենք կտարբերվենք բոլորից, որևէ մեկը չունի այս հնարավորությունը, միայն տրված է սա հայ ժողովրդին. Դրանով մենք կմեծացնենք մեր ազդեցությունը աշխարհում, դրանով մենք ինքներս կարողանանք մեզ պաշտպանել, մեր ազգային մշակույթը կպաշտպանենք, մեր ազգային պետությունը կպաշտպանենք, դրսում գտնվող հայերը մեր պետության աջակցության կարիք ունեն, պետությունը իրենց աջակցության կարիք ունի. Կարող է ստեղծվել իրավիճակ, որ Ամերիկա հայերը ցանկանան Ռուսաստանում բնակ հայերի աջակցություն ունենալ, Եվրոպայում բնակվող հայերը ինչ-որ մի պահ գա Ռուսաստանում բնակվող հայերի աջակցություն ունենան, եթե մենք այս ամբողջ հայկական աշխարհը կարողանանք մեկ միասնական կենտրոնից ծրագրավորել և կառավարել, ապա մենք աշխարհում չենք ունենա մեզ հավասարը։ Եթե չեմ սխալվում, մի ժամանակ նաև եղան խոսակցություններ, որ Սփյուռքից մեր ազգային ժողովում լինեն ներկայացուցիչներ, ասենք, բայց իրավական առումով դա հնարավոր չէ, կարծես թե։ Գիտեք, մոդելը իրենք, որ առաջարկում էին, տարբերվում էին ասածիցը, իրենք ցանկանում էին մեր օրենսդիր մարմնում ունենալ պալատ, վերի պալատ, որտեղ կձևավորվի Սփյուռքի ներկայացուցիչներից, դուրս է գալիս Սփյուռքի մեր հայրենակիցներին բերում էին Հայաստանի Հանրապետության կառավարման մեջ էին ներգրավում։ Սա իմ համար ընդունելի չէ, մեր պետական օրենսդիր մարմինը պետք է ունենար 2 պալատ կառուցված, և մի պալատում պետք է հավաքվեին Սփյուռքի ներկայացուցիչները,
ժամանակին նման նախագիծ կար, սա իմ ասածից տարբերվում է, դուրս է գալիս Սփյուռքի բնակիչներին, մեր հայրենակիցներին, բերում էին հայկական պետության կառավարման մեջ էին ներգրավում, այնինչ իմ ասածը լրիվայլը մենք ստեղծում ենք ինքնուրույն, ինքնակառավարվող ինստիտուտ, որը պետությունից անկախ է և վերպետական կազմակերպության է ավելի շատ նման. Հիմա Սփյուռքում ո՞ւմ եք պատկերացնում, որ կարելի է դիմել. Ընդհանրեն Քիմ Քարդաշյան, Ռուբեն Վարդանյան, Սամվել Կարապետյան. Իրենք բոլորն էլ կարող են մեծ ազդեցություն ունենալ, բոլորն էլ կարող են լինել նախաձեռնող. Ցանկալի կլիներ, որ մեր պետության կողմից գնար առաջարկը, նախաձեռնությունը և աշխարհի ազդեցիկ հայերը ընդունեին այդ առաջարկը, միավորվեին. Ցանկալի տարբերակը ես այդպես եմ պատկերացնում. Հայաստանի Հանրապետությունը նախաձեռներ, աշխարհի ազդեցիկ հայերը ընդունեին այդ նախաձեռնությունը և կարողանայինք համատեղել ամբողջ մեր ազգային ռեսուրսը. Բայց Սփյուռքից նաև միշտ վերջերս այսպիսի խոսակցումներ են գալիս, որ Սփյուռքը միշտ օգտագործվել է միայն ֆինանսական ուշադրությունների համար և այլն և այլն, ու մի տեսակ Սփյուռքը նաև նեղացած էր Հայաստանի Հանրապետությունից. Տեսեք, այս դեպքում մենք այդ կազմակերպությունները չենք ձևավորում Հայաստանի Հանրապետության համար. Մենք Սփյուռքին չենք բերում ասում, եկեք ներգրաված եղեք Հայաստանի կառավարմանը կամ Հայաստանի խնդիրների լուծմանը. Մենք Հայաստանի Հանրապետությունից դուրս կազմակերպություն ենք ստեղծում, որի խնդիրը ոչ թե Հայաստանի Հանրապետության խնդիրներն են, այլ ամբողջ հայկական աշխարհի խնդիրներն են։ Մենք մեր ներուժը օգտագործելու ենք աշխարհի տարբեր ծայրերում գտնվող հայկական համայնքներին օգնելու համար, այսինքն մենք չենք ստեղծում դրանք միակողմանի օգուտ քաղելու համար և այս հնարավորությունները տարածվելու են աշխարհում գտնվող բոլոր հայերին օգնելու համար։ Իսկ կան, ասենք, գաղափարակիցներ, համախոհներ, որոնք հետաքրքրված են այս առաջարկների վերաբերյալ։ Գաղափարակիցներ, համախոհներ կան։ Ես նաև համահայկական սահմանադրության նախագիծ եմ ժամանակին հրապարակել, գիտական, իրավաբանական ամսագրում և ընթերցողները, արձագանքողները շատ են եղել, նաև հրապարակային Facebook-ում իմ էջում ես սրա մասին միշտ խոսել եմ, միշտ հրապարակումներ եմ տվել, նույնիսկ դրսից Սփյուռքից շատ զանգողներ կան, ոգևորողներ կան, ասում են շատ հետաքրքիր, լավ գաղափար ունեք, դա պետք է իրագործել։ Սա իրագործելու համար բնականաբար պետք է սրա մասին նախ խոսել, մարդկանց տեղեկացնել, հնարավոր է, որ մեր եթերը տեսնելուց հետո մեր գաղափարակիցների թիվը ավելի կմեծանա, շատ հնարավոր է, որ մեր պետության պատասխանատուները, ղեկավարները վերջապես կհասկանան այս ծրագրերի կարևորության մասին, իրենք իրենց առաջ խնդիր կդնեն օգնել։ Իսկ փորձել եք դիմել կառավարման մարմինների մեջ, պետական կառավարություն, չգիտեմ, ազգային ժողով։ Հրապարակային ելույթներով փորձել եմ իրենց ուշադրությունը գրավել, ժամանակի նույնիսկ ամսագրում հրապարակված նյութերը, օրենք և իրականություն, միջազգային գիտական հանդեսում հրապարակված նյութերը ուղարկել եմ Սփյուռքի նախարարություն, սակայն այնտեղից որևէ հետաքրքրվածություն չեմ նկատել։ Հիմա մենք փորձենք այսպես հանրային քննարկումներով հետաքրքրություն առաջացնել հայերի մեջ և դրսում և Հայաստանի Հանրապետությունում և նաև պատասխանատու պաշտոնատար անձանց մոտ, որպեսզի իրենք կարողանան ծրագրավորել այս գաղափարը և փորձեն իրականություն դարձնել։ Հավատանք, որ մի օր կունենանք գաղափարակիցներ, համախոհներ, որոնք կսկսեն հետաքրքրվել այս ծրագրով։ Նույն պետության մոդելը, տեսեք, ժողովը, համայնական ժողովը, ինքը լինելու է օրենսդիր, այսինքն ինքը կանոններ է մշակելու, որոնք հատուկ են լինելու պետության սահմանած կանոններին, տարածվելու են ամբողջ հայկական աշխարհի վրա, գործադիր մարմինը, կառավարությունը սահմանված ծրագրերը փուլ առ փուլ ամենօրյա ռեժիմով իրագործելու է, մենք ունենալու ենք բնականաբար ֆինանսական հոսքեր, որոնք ղեկավարվելու են համահայկական բանկի կողմից, այսինքն մենք խնդիր ենք ունենալու նաև համահայկական բանկի հիմնադրման, հիմա մենք ունենք համահայկական բանկ անվանումով բանկ, բայց ինքը այդ ֆունկցիան չի կատարում, ժամանակի նման բանկ հիմնադրվեց, սակայն
այն ինչպես որ ես եմ պատկերացնում, ինքը այդպեսի գործառույթ չի իրականացնում, ուղղակի անվանումն է այդպես համայնական բանկ։ Իսկ եթե անկախ լինի պետություններից, լինի միայն ազգային շահերը հետապնդող, ոչ պետական, այլ միայն ազգային շահերը հետապնդող ֆինանսական կառույց, որտեղ կհավաքվեն աշխարհի հայերի ներդրումները, նաև բնականաբար այս ամբողջ սխեման պետք է իրավական տեսք ունենա, պետք է այդ մարմինների փոխհարաբերությունները սահմանվեն, կարգավորվեն, իհարկե պետք է ընդունվի սահմանադրության նման մի փաստաթուղթ, որին կարանք մենք պայմանականորեն անվանենք համահայկական սահմանադրություն, համահայկական սահմանադրություն։ Իսկ բանակ հնարավոր է ունենալ, ասենք իրավական ինչ-որ ճանապարհներով հնարավոր է ստեղծել բանակ, որ Սփյուռքում ապրող և այլ քաղաքացիություն ունեցող անձին կարողանան մասնակցել ընդհանրենք բանակի։ Բանակը, գիտեք, բանակը ավելի շատ պետության գործառույթների մեջ է մտնում, մեր այս կառույցները ունենալու են հասարակական միավորման կարգավիճակ, մենք պետք է նայենք, տեսնենք օրենսդրությունը, նաև միջազգային իրավունքը ինչ հնարավոր տարբերակներ է նախատեսում, զինված միավորումներ չեն կարող ստեղծել, որովհետև դա կհակասի և պետության օրենքներին, և միջազգային իրավունքին, բացի զինված ուժերից ցանկացած այլ կառույց մենք կարող ենք հիմնադրել, և կարծես թե մենք կստեղծենք մի ազգային պետություն, որը վեր կլինի բոլոր տեսակի պետություններից և կետապնդի միայն ազգային շահ, իր հիմնական նպատակը հենց կլինի հայկական աշխարհի կազմակերպումը, հա, բոլոր ուժերի մեկտեղումը հայկական աշխարհի։ Դե, ուրեմն համարենք, որ առաջին քայլը թերևս այս մեր եթերով արված է, եւ եթե կլինեն, իհարկե կարծում եմ կլինեն մարդիկ, ովքեր կհետաքրքրվեն, միգուցե պետք է ավելի զարգացնել այլ հարթակներում նույնպես խոսել սրա մասին։ Այո, պետք է սրա մասին խոսել, այնքան խոսել, որ հետևողների թիվը, գաղափարակիցների թիվը մեծանա, եւ չպետք է հիասթափել, այս գաղափարը միշտ ակտուալ է։ Հուսանք, որ մի օր կունենանք իսկապես աշխարհում սփռված հայեր, որոնք միավորված են մի գաղափարի շուրջ, մի պետության, եւ ինձ թվում է այդ ժամանակ մենք հատկապես լավ կլինի։ Հա, հատկապես աշխարհը հիմա խառնվել է իրար, մենք տեսնում ենք, որ միասնությունը եւ ուժերի միավորումը շատ կարեւոր է այս փորձություններին կարողանալու դիմադրելու։ Շնորհակալ եմ զրույցի համար եւ հետաքրքիր գաղափարի համար։ Ես էլ եմ շնորհակալ։ Ժամանակ առ ժամանակ կանադառնանք, կհասկանանք ինչ է կատարվում ընդհանրապես այս ոլորտում։ Սիրելի հետևորդներ, զրուցում ենք փաստաբան Տիգրան Սարգսյանի հետ աշխարհում ապրող հայերի միավորման և կառավարման իրավական մեխանիզմների մասին։ Իսկ դուք շարունակեք հետևել մեզ, եղեք ակտիվ, ուղեք մեզ հարցեր, կհանդիպենք։